Մեր հետազոտությունների ընթացքում մենք բացահայտեցինք 4 հիմնական խումբ խնդիրների։ Առաջինը նաև, որ մեր որսորդները հիմնականում չունեն համապատասխան կրթությունը և հմտությունները տեսակները տարբերելու տեսակետից։ Երկրորդ խումբը խնդիրների նրանում է, որ ուրեմն մեր հանրային որսահանդակները, այսինքն այն տեղերը, որտեղ որ բոլոր գրանցված որսորդները կարող են որսանել, այդ հանրային որսահանդակները շատ ժամանակ առնչվում են ուրեմն միջազգային կարևոր տարածքների հետ պահպանության համար։ Երրորդ խումբը խնդիրների, դա կառավարումն է անմիջապես որսի համար հատկացված տեսակների, այսինքն իրենց չափականակների որոշումը, ինչ ձևով են այդ չափականակները որոշվում, ինչ ձևով են կատարվում հաշվառումները եւ այլն։ Եվ վերջին խումբը խնդիրների կապված է նրա հետ, որ Հայաստանում շատ դժվար է ստեղծել մասնավոր որս տնտեսություններ, այսինքն այնպիսի տնտեսություններ, որտեղ որ տնտեսվարող սուբյեկտը ինքը կբուծի, ենթադրենք, կաքավներին կամ բլորերին, բաց կթողնի իրենց սահմանափակ տարածք և կհրավիրի որսորդներին այնտեղ ուրեմն որսը կատարել։ Մենք ունենք այս պահին Հայաստանում 50,000-ից ավել գրանցված որսորդ, իրենցից 10-20,000 են տարբեր գնահատականներով ակտիվ տարվա ընթացքում, և ենթադրենք մենք ունենք 10,000 որսորդ, ինչ ձևով են իրենք տարել որսորդ։ Մարդը տարնում է որսորդ, ուրեմն լինելով որս միության, որևէ որս միության անդամ, այսինքն վճարելով անդամավճար, և եթե այդ որս միությունը ունի նման կանոն, ապա հանձնելով ինչ-որ հարցազրույց, հա։ Սովորաբար այս հարցազրույցները բաղկացած են այն հարցերից, թե ինչ ձևով անվտանգ վարվել զենքի հետ, որտեղ է կարելի զենքը օգտագործել, որտեղ չի կարելի եւ այլն։ Ինչը իր հերթին իհարկե շատ լավ է, սակայն ինչ է ստացվում։ Ստացվում է այնպիսի մի պատկեր, երբ որ միջին որսորդը շատ թույլ է պատկերացնում որսի կանոնները, կամ առնվազն այդ ընթացքը չի կառավարվում ոչ մի ձևով, և վստահ չի ճանաչում որսի համար տեսակները, կարմիր գրքային տեսակները, և չունի հմտությունները այդ երկու տեսակները իրարից արագ տարանջատելու։ Սրա լուծումը, այս խնդրի լուծումը մենք տեսնում ենք ուրեմն պետական քննություն մցնելու կարգով։ Եվ երբ որ արդեն պատկերացրեցինք համ խնդիրը, համ դրա լուծումը, մենք ուրեմն մտածեցինք այն ուղղությամբ, թե ինչ, ոնց ձևավորենք այդ քննության ֆորմատը, հա, ինչ պարունակություն պետք է ունենա այդ քննությունը։ Այդ ամենը մենք քննարկեցինք բազմիցս համ շրջակա միջավայրի նախարարության հետ, համ որսմիությունների հետ, որպեսզի համ հաշվի առնենք բոլորի շահերը, համ կարողանանք ընդգրկել բոլոր խնդիրները։ Հետո, դրանից հետո, որ այդ ամեն ինչը արդեն արեցինք և ընդհանուր ինչ-որ համաձայնության եկանք, որ այո, սա պետք է լինի ուրեմն քննության պարունակությունը, հիմա հասարակ մարդը ոչ չի կարող փողոցից գա ու այդ քննությունը հանձնել, ճիշտ է, նա պետք է անցնի ինչ-որ դասընթաց, և դասընթացը պետք է լինի համապատասխան քննությանը։ Դրա համար մենք նաև կազմեցինք ուրեմն դասընթացների շարանը, փորձարկեցինք այն մի քանի ֆոկուս խմբերի վրա, այդ ընթացքում մի քիչ ձևափոխեցինք իրեն, լավացրեցինք, հասկացանք, որտեղ ունենք թույլ մասեր, և հիմա արդեն մենք ունենք պատրաստի քննության պարունակությունը, դասընթացի պարունակությունը, և կարող ենք այդ ընթացքը սկսել։ Զուգահեռ
աշխատելով շրջակայքի նախարարության հետ, մենք ուրեմն վերջնականացրեցինք որսի օրենքի այդ մասի փոփոխությունը, այդ պետական մինիմումի վերաբերյալ փոփոխությունը, եւ արդեն նախարարությունը ընդացք է տվել այդ օրենսդրական փոփոխություններին։ Երկար ժամանակ 2003 թվականից կատարելով թռչունների մոնիտորինգը Հայաստանում, մենք ստացանք տարբեր տեսակների միտումները, թե որ տեսակն է քչանում, որն է շատանում, որն է մնում ստաբիլ, որ վայրերում, հա, եւ երբ որ տեսնում էինք ուրեմն նվազման միտումները, ապա մենք փորձում էինք հասկանալ նաեւ պատճառը, եւ այդտեղից մենք եկանք ուրեմն որ որսը կարող է հանդիսանալ այդ պատճառներից մեկը, եւ ավելի խորը ուրեմն հետազոտելով հասկացանք, թե իսկ ինչը կոնկրետ որսի առումով կարող է լինի պատճառը։ Ես կարող եմ բերել մի քանի օրինակներ, թե կարմիրգրքային տեսակների, հա, ոնց որ մարմարյա մրտիմնն է, որի պոպուլյացիան վերջին 10 տարվա ընթացքում կրճատվել է ավելին քան 70%-ով, եւ բացի նրանից, որ մարմարյա մրտիմնը ենթադրենք ինքը կարմիրգրքային տեսակ է, եւ ինքը ըստ երևույթի դառնում է պատահական որսալու արդյունք, այսինքն երբ որ մարդը չի ճանաչում որսի համար նա թույլատրված բադին եւ կարմիրգրքային բադին, եւ դա ուղղակի բադ է, ուրեմն կարելի է կրակել, սակայն մենք նաեւ ունենք ուրիշ խնդիր, եւ սա այն երրորդ կետին է հիմնականում վերաբերվում, օրինակ քարակակավը, որը որ որսի համար թույլատրված տեսակ է, սակայն նրա պոպուլյացիան նույնպես կրճատվել է վերջի 10 տարվա ընթացքում կարծես 30%-ով։ Սա ինչ է նշանակում? Սա նշանակում է, որ մենք սխալ ենք որոշում այդ թռչնի համար չափականակը տարեկան, այսինքն ոնց պետք է անեինք, հա, մենք պետք է ունենայինք իր ամենամյա հաշվառումը, մենք պետք է ունենայինք իր ամենամյա ուրեմն բազմացման հաջողությունը, թե քանի ծակ է ինքը բերում, եւ այդ տվյալների հիման վրա, որը որ մենք ունենք մի քանի տարվա համար, մենք պետք է մոդելավորենք իր պոպուլյացիան վիճակագրական մեթոդներով, եւ այդ մոդելի մեջ օգտագործենք արդեն նոր գործոնը, չափականակ, այսինքն եթե մենք ենթադրենք այս տարի տալիս ենք 1000 անհատի համար, 1000 անհատ որսալու համար չափականակ, ոնց է դա անդրադառնալու պոպուլյացիայի վրա, եւ դա թույլ կտա արդեն ավելի կայունացնել որսի ընթացքը եւ ունենալ այս տեսակը որպես որսի տեսակ երկար ժամանակվա կտրվածքով առանց իր պոպուլյացիայի նվազեցման։ Սկզբունքորեն ցանկացած մարդ կարող է ուրեմն որսանել այն առումով, որ եթե ինքը անցնում է համապատասխան 10 ընթաց, եթե ինքը հանձնում է այդ քննությունը, հա, այսինքն ցույց է տալիս, որ ինքը հասկանում է որսի կանոնները, անվտանգության կանոնները, որ ինքը ճանաչում է որսի համար թույլատրված տեսակներին, կարմիրգրքային տեսակներին, եւ կարողանում է իրենց շատ արագ մեկը մյուսից տարբերել, ապա այո, իհարկե ինքը կարող է որսանել, ինքը կարող է ուրեմն գնել որսի համար այդ լիցենզիան, արդեն թույլտվությունը, որը որտեղ որ նշված է, թե քանի անհատ որտեղ որ օրը ինքը կարող է որսալ, եւ գնա այդ հանրային որսանդակը եւ որսանել։ Սխալ տեղ որսալը, այսինքն ենթադրենք ազգային պարկում կամ որևէ ուրիշ պահպանվող տարածքում, սխալ ժամանակ որսանելը, այսինքն մենք ունենք կոնկրետ որսաշրջան, որը բացվում է օգոստոսի վերջ եւ փակվում է փետրվարի վերջ, համապատասխանաբար գարնանը կամ ամռանը որսանելը չի թույլատրվում, սխալ տեսակ, այսինքն մենք ունենք 18 տեսակ, որոնք որ թույլատրված են որսի համար, բոլոր մնացածին որսանել չի կարելի, եւ սխալ ժամանակ, եւ սխալ որսա միջոցով, այսինքն մենք ունենք թույլատրված միայն հրազենով
ողորկապող հրազենով եւ ասենք լուսարձակի միջոցով որսը չի թույլատրվում, ցանցով որսը չի թույլատրվում եւ այլն։ Եվ ամեն մեկի համար կա իր համապատասխան պատժամիջոցը, հա։ Եթե անում ես ուրեմն պահպանվող տարածքում կա դրամային պատժամիջոց, եթե կրակում ես կարմիր գրքային տեսակին, ապա կա համապատասխան դրամային պատժամիջոց տարբեր տեսակների համար տարբեր։ Եթե այդ կարմիր գրքային տեսակը որսում ես պահպանվող տարածքում, քո տուգանքը կրկնապատկվում է, թե եռապատկվում է, հստակ չեմ հիշում, բայց կա ինչ-որ նման գրադացիա։ Այնպես որ այո, պատժամիջոցները կան եւ մեր բնապահպանական տեսչական մարմինը շատ ակտիվ աշխատում է։ Ուրիշ հարց, որ մեր տեսչական մարմինը օբյեկտիվորեն չունի համապատասխան քանակի անձնակազմը, այսինքն ամբողջ Արարատի շրջանի համար կա, եթե չեմ սխալվում, ընդամենը 3 տեսուչ, ինչը օբյեկտիվորեն քիչ է, իրենք չեն կարողանա վերահսկել այդ ամբողջ տարածքը։ Իրականում մեզ մոտ խախտումները այդքան շատ չեն գրանցվում հենց այն պատճառով, որ այդ գրանցողների թիվը օբյեկտիվորեն քիչ է, ոնց ես արդեն ասեցի։ Համապատասխանաբար ռեալ պատկերը կարող է լինի բացարձակ ուրիշ, եւ հենց այդ պատճառով մենք եկանք ոչ թե խախտումներից այս օրենսդրական փոփոխություններին, այլ մենք եկանք թռչունների տեսակների միտումներից այս խնդրին։ Եվ ակնհայտորեն մեզ պետք է ուժեղացնել տեսչական մարմինը որսմիությունների հետ համագործակցության հաշվին։ Այս մոդելը շատ լավ աշխատում էր խորհրդային ժամանակ, երբ որ կար որսմիությունը, որը կազմում էր ուրեմն համապատասխանման դружиնաներ, պատասխանատու որսորդներից, ովքեր որ դուրս էին գալիս, գնում էին եւ անում էին այդ ռեյդերը, բռնում էին որսագողներին եւ այլն։ Այնպես որ այստեղ մենք էլի ունենք պոտենցիալ, որովհետեւ իրականում համ որսմիություններն են հետաքրքրված, որպեսի որսը դառնա շատ պատասխանատու զբաղմունք, համ նախարարությունն է հետաքրքրված, համ տեսչական մարմինն է հետաքրքրված, այստեղ պետք է ուժերը միավորել եւ ձևավորել ճիշտ մոդել աշխատանքի։ Հիմնականում մեր որսորդները իրենք իրենց գնահատում են որպես բնություն սիրող, ինչը իրոք ճիշտ է, այդ մարդիկ իրոք սիրում են բնությունը եւ ուղղակի չեն տեսնում ոչ մի խոչընդոտ, ինչի իրանք չպետք է օգտվեն այդ բնությունից։ Եվ այստեղ էլի մեզ պետք է օգտագործել այն գաղափարախոսությունը, որոնք որ այս մարդիկ ունեն, եւ ուղղակի իրենց ճիշտ ուղով տանել։ Այնպես որ սկզբունքորեն ես կարծում եմ, որ մենք որսի բարձր կուլտուրայի այդ պոտենցիալը ունենք, մեզ պետք է այդ պոտենցիալը ճիշտ ձևով բացել։ Եթե ուրեմն դիտարկենք բնության տեսանկյունից, կան օրինակներ աշխարում, երբ որ որսը շատ կարևոր հանգամանք է, օրինակի համար Պենսիլվանիայում ոչնչացրեցին գայլերին եւ պումային, դրա պատճառով կտրուկ սկսեց աճել այնտեղի սպիտակապոչ եղջերու քանակությունը, որը ուտում է ամբողջ անտառը, եւ դրա համար հատուկ որսաշրջանին թույլ են տալիս համապատասխան քանակությամբ ուրեմն որսալ այդ սպիտակապոչ եղջերուներին, որպիսի իրենց պոպուլյացիան բերեն բալանսի այն ձևով, ոնց որ կլիներ, երբ որ լինեին բնական գիշատիչները, հա, իրենց որսացող։ Մեզ մոտ մենք դեռ չենք ոչնչացրել ոչ մի այդպես բնական գիշատիչի, որպիսի իր փոխարեն որսանենք եւ պոպուլյացիան բերենք բալանսի։ Այնպես որ այստեղ հարցը ոչ թե այն է, որ որսը կարող է օգուտ տալ բնությանը, ոնց իմ բերված օրինակում, այլ այն է, որ որսը չվնասի բնությանը, ինչը սկզբունքորեն կարելի է ապահովել, որովհետև մենք օբյեկտիվորեն կա այսպիսի մի պատկեր,
ընտանեն թռչուններին, եթե վերցնենք որպես օրինակ, թռչունների երիտասարդ թռչունների, այսինքն այս տարվա ցաքերի, հա, որոնք արդեն մեծացան, կարողանում են թռնել, դարձել են ինքնուրույն, մոտավորապես 70-ից 80%-ը բնական պայմաններում մահանում է առաջի տարվա ընթացքում, որովհետև իրենք չունեն համապատասխան փորձ, դառնում են զոհ, գիշատիչների կամ ուրիշ ինչ-որ բնական պայմանների, և եթե դա այդպես է բնության մեջ, ապա այդ երիտասարդ անհատների մի մասը կարելի է տրամադրել որսի համար, և այստեղ սկզբունքորեն, եթե պոպուլյացիայի մակարդակով նայենք, խնդիր չկա։ Եթե մենք այս տեմպերով շարժվենք, ապա ուրեմն մոտ 5 տարուց մենք կարողանանք ունենալ ուրեմն հիմնական մասը որսորդների, ովքեր որ հանձնել են համապատասխան քննությունը և ճանաչում են, գիտեն որսի կանոնները, գիտեն պատասխանատու որսը որն է, ճանաչում են այդ նշված տեսակներին, հա, և մենք արդեն սկսել ենք ուրեմն բարեփոխումները որս տնտեսություն ստեղծելու ուղղությամբ, և մենք ունենք ուրեմն ճիշտ ձևով իրականացվող որսի տեսակների մոնիտորինգ, հաշվառում, մոդելավորում և ճիշտ մեխանիզմը չափականակների որոշման։ Եթե մենք խոսենք ուրեմն սահմանի մասին, թե որն է որսը, իսկ որն է սպանդը, ապա այստեղ ես կուզենայի բերել օրինակ հիմա էլի Ամերիկայից, հիմա արդեն բացասական օրինակ, այնտեղ կար միգրացվող աղավնի, այսպես մի տեսակ, որը ուրեմն շատ տարածված էր ամբողջ Հյուսիսային Ամերիկայով և հսկայական քանակությամբ էր հանդիպում։ Միայն Ինդիանա նահանգում, որը ընդամենը 3 անգամ մեծ է Հայաստանից, ուրեմն հաշվարվել էր 1 միլիարդ թռչուն։ Եվ իրենք այդ ամբողջ հսկայական պոպուլյացիան վերացրեցին, այն պատճառով, որ այդ տեսակի որսը բացարձակ չէր վերահսկվում, իսկ ինքը հեշտ որսացվող տեսակ էր։ Այնպես որ սահմանը որսի և սպանդի, դա ճիշտ կառավարումը և ճիշտ վերահսկումն է։